Հարգելի հայրենակիցներ, մենք Արցախի փրկության պահանջով հրավիրված նախաձեռնության անդամներս գտնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ու նրա մերձավորների Արցախի հարցում արած հայտարարությունները ցույց են տալիս նրանց պատրաստակամությունը Արցախը հանձնել Ադրբեջանին, ինչը անթույլատրելի է, ինչը հանդուրժելը աններելի է, ավելին ասեմ հանցագործություն է։ Սիրելի հայրենակիցներ, այսօր Արցախի ազգային ժողովը հանդես է եկել հայտարարությամբ, որով կոչ է արել Հայաստանի Հանրապետության իշխանություններին հրաժարվել Արցախի հանձման աղետալի քաղաքականությունից, ինչպես նաև կոչ է արել ողջ հայ ժողովրդին աշխարհասփյուռ հայությանը նեցուկ լինել արցախահայության արդար պայքարին։ Մեզանից յուրաքանչյուր այսօր կանգնած է ընտրության առաջ, շարունակել վերջի 30 տարիների և դրան նախորդած հարյուրամյակների պայքարը մեր ազգի անկախության և պետականության համար, կամ հրաժարվել դրանից առհավետ և ապրել ստրուկի կարգավիճակով։ Ոտքի կանգնեք և միացեք այդ պայքարին։ Սիրելի հայրենակիցներ, հայ ժողովուրդը իր պատմության օրհասական պահերին միշտ ցույց է տվել, որ պատրաստ է վճռական պայքարին, որ անհավանական միասնական կարող է լինել, իր առջև նպատակ դնել և մեծ հաղթանակով հասնել այդ նպատակին։ Ժամն է նորից գործելու, մենք կարող ենք, մենք պարտավոր ենք, հանուն Հայաստանի ու հայի հավերժության։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում և ողջ աշխարհում ոտքի ելեք տեր կանգնելու մեր ազգային և պետական իրավունքներին։ Ժամն է միասնական պայքարի, հանուն Արցախի փրկության, հանուն Հայաստանի անվտանգության և հանուն մեր արժանապատվության։ Հայ ժողովուրդը ապրում է իր պատմության ամենապատասխանատու ժամանակաշրջաններից մեկը, և մենք չենք կարող հիմա ունենալ հանգիստ կեցվածք, պետք է դուրս գալ վճռական պայքարի։ Սուրբ հարության տոնի խորհրդով, այդ տոնին հաջորդող 2022 թվականի ապրիլի 19-ին ժամը 12-ին Ազատության հրապարակում կկազմակերպվի մամուլի ասուլիս, որի ժամանակ կներկայացվեն այն հստակ գործողությունների ծրագրերը, միջոցառումները, բողոքի ակցիաները, որոնք կազմակերպվելու են Հանրապետությունում, Երևան քաղաքում և Սփյուռքում, որոնց վերջնարդյունքը պետք է լինի Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը։